Վարով ձեզ հարգելի հնակիցներ, սկսում ենք այսօրվա հաղորդումը։ Երեկվա հաղորդումը երիտ թուրքերի, սիոնիստների և մասոնների գաղտնի և քիչ հայտնի կապերի վերաբերյալ ձեռքս անցած Հովհաննես Հարությունյանի գրած «Հայացք պատմական խորագրի տակ» մի թղթակցություն է, որը ես տող առ տող կարդում եմ և փորձում եմ դրանք ձեզ մատուցել ավելի հանրամատչելի ձևերով, ժամանակի հետ քայլելով նույնիսկ։ Այս թեման ձեզ շատ է ծանոթ, առավել քան որովհետև մեկը չկա հայ իրականության մեջ, որոնք այս թեմային առանջված չլինի։ Բայց ինչու ես երեկվա հաղորդումը սկսեցի մի տեսակ տեսական հիմունքներով, Արեգակի հետ կապած մոլորակների, և երկար ծամծմում էի այդ թեման, կարծեք թե կապ չուներ այս հոդվածի հետ, որը պիտի լուսաբանեի ձեզ։ Կան օրենքներ, որոնք պարտադրում են նման թեմաները բացելու, քննարկելու, բացատրելու համար անպայման հենվել տիեզերակառույցների վրա։ Դրա մասին հետո կիմանաք, թե դա ինչ է նշանակում, կամ ձեր ապրած կյանքի ընթացքում կիմանաք, բայց նման թեմաները առնչվելից շատ կարևոր է, որպեսզի ունենալ բնական պաշտպանության, բացատրության, փիլիսոփայության հիմքեր։ Դրա համար ես հաղորդման հաղորդաշար է լինելու, սկսելուց առաջ երկար ժամանակ պատմում էի հեքիաթանման մի արարողություն էի կատարում ձեզ հետ, միգուցե երևի մի քիչ ձանձրալի, բայց վերջո ես կարողացա բերել դրանք, համեմատել մարդու մտքում առաջացած համակարգերի, բնության դեմ նրա պայքարի, տարանջատության և նրա ճակատագրի անորոշ լինելու հետ կապած մի շարք խնդիրներ, և այդ բոլորը փորձեցի ցույց տալ տիեզերակառույցի մեջ, ասենք հիմնականում Արեգակի ստեղծած հարաբերությունները մոլորակների հետ և ընդհանրապես տիեզերքում կատարվող պրոցեսների հետ։ Ինչու այս թեման այսպես գնաց և վերնագիրն էլ, որը դուք տեսնում եք առաջին մասում, այնտեղ գրված է կեղծված անցյալի և վառվող ապագայի մասին այսպես խոսակցությունը։ Հարկ չկա ձեզ բացատրելու, որ մենք մարդկությունը կամ մարդիկ կամ մի խումբ, որոնք ստապ աչքերով են նայում կատարված անցյալի վրա մարդկային պատմության, տեսնում են, որ այդ անցյալը կերտված է նորից մարդկանց ձեռքով։ Դրա վերաբերյալ մենք շատ հաղորդումներ ենք ունեցել, և մարդիկ կան, որոնք պայքարում են ինչ-որ ձևով փորձեն շտկել պատմության այս շարավիղները։ Հետո տեսնում ենք, որ պատմությունը դա թագավորների, նվաճողների, ասպետների, կրոնավորների, ինչ-որ մի կռիվների, բաժանումների պատմություն է։ Այսինքն լավ լուր չենք ստանում մենք անցյալից։ Հստակ երևում է, որ այս պատմության կերտողները ինչ-որ մի միտում են ունեցել պատմության հետ խաղալով, դրա համար անցյալի պատմությունը մեզ համար այդքան էլ գրավիչ չէ և լի է կեղծումներով, ստերով, և որի պտուղները մինչև այսօր տեսնում ենք մեր քթի տակ։ Հայոց ցեղասպանությունը, այսինքն մի ազգի տեսակը ամբողջ, որը ապրում է Կովկասյան տարածքաշրջանում, ուներ քարտեզներ, պետություն, պատմություն, մշակույթ, թագավորներ, կրոններ տարբեր տեսակի, տարբեր ժամանակներում, հանկարծ նրա նկատմամբ կատարվում են քայլեր հենց մեր օրերում, որպես մենք ականատեսներ, որը բացատրություն չունենք, չենք հասկանում։ Այդ մարդատեսակը, տեսնում ես, իր բոլոր հատկություններով շատ անգամ գերազանցում է մնացած ժողովուրդների միջինից, միջին մարդատեսակից, բայց միևնույն է, ինչ-որ մի բան այն չէ, պատմական քառուղիներում հայ ժողովրդին ինչ-որ մի ուժ հալածում է, և այս պատճառը
թե ով է հալածում, ինչու է հալածում, այս հաղորդաշարի մեջ պետք է մենք փորձենք բռնել այդ ուժը, ինչ է ուզում։ Եվ ինչու այսօր դրա նկատմամբ կատարվում են շատ դաժան քայլեր, կապված Ղարաբաղի ինքնուրույնության որոշման հետ, նրա տերիտորիալ հարցերի հետ, ճանապարհային հարցերի հետ, պատմական հայրենիքի հետ, ժողովրդի հետ, տեսակ-տեսակ բաներ են կատարում, եւ մենք չենք կարող դրա կողքով հենց այնպես անցնել, իբր չենք նկատում, որովհետեւ այդ ամենը պատմում է այն մասին, որ հետազոտողը պետք է ուշադիր լինի, պատմաբան կլինի, լեզվաբան կլինի, քաղաքացի կլինի, եթե հետաքրքրված է իհարկե մարդկային պատմությամբ կամ ճակատագրերով։ Այս երևույթն է պատճառը, որով որ մենք գնում ենք այս հաղորդաշարերի հետ, եւ գլխավոր միտքը կամ թեման բոլորը դեք տեսնում, որ կենտրոնացված է միջին արևելքի վրա։ Կարծեք թե աշխարհ գոյություն չունի, գոյություն չունի ոչ Աֆրիկա, ոչ Ասիա, ոչ հարավային Ամերիկա, նույնիսկ Հյուսիսային Ամերիկա էլ գոյություն չունի, աշխարհամասեր գոյություն չունեն, ոչ մի բան գոյություն չունի, ամբողջ իրադարձությունները կատարում են արևելքում, միջին արևելք։ Իսրայել, Պաղեստին, Թուրքիա, քրդեր, հույներ, արաբական աշխարհ, Իրաք, քրդեր, Քիրքուկ, Նաֆտ, Իրան, ատոմակայան, հեղափոխություններ, Հայաստան, Ղարաբաղ, Ադրբեջան, Թուրքիա, եւ այս շրջանառության մեջ մենք գրավում ենք կենտրոնական տեղերից մեկը, եթե ոչ ամենակենտրոնականը, որովհետեւ կարծես թե բոլոր այս շրջապատույտները մեր համար են նախատեսված, եւ կարիք ունենք մենք մեր մարդկանց հետ զրուցել այս մասին։ Այս հաղորդումներից հետո, երբ որ սա կավարտվեն, դուք կստանաք որոշակի ինֆորմացիա, որը դուք ունեիք նաեւ, դրան կբերեք իրար կողք, կբաղդադեք իրար հետ եւ եզրակացության գքաք։ Այդ ժամանակ մենք ուղիղ կապերի միջոցով բազմախոսություն կազմակերպենք աշխարհի տարբեր ծայրերում ապրող մեր հայրենակիցների հետ, որոնք նայում են լույս աշխարհը, եւ որպես հաղորդաշար սա կունենա իր հետևանքները, այսինքն որպես լուսաբանում, պարզաբանում, խոսակցություն, երևի մի բան կծնվի սրանից։ Բայց ամեն ինչ պետք է հստակ ասել, որ հասկանալ ամբողջ պատմության անցյալում իրադարձությունների կենտրոնը եղել է արևելքը, միջին արևելքը, քարտեզները այստեղ են ծնվել, այստեղ է ձին ընտելացել, այստեղ են պտուղները առաջացել, այստեղ է ցորենի մշակությունը, այստեղ է ընտանի կենդանին ընտելացել վայրի կենդանի, այստեղ է ծնվել մարդը, այստեղ է առաջացել դրախտը, ինչ ասեք, այստեղ է, այստեղ է։ Հետևաբար այս իրողությունը, որ մենք գտնվում ենք, հայերս գտնվում ենք այս երացող կացայի կենտրոնում, մեզ պիտի ասի, թելադրի, որ մենք լավ ուսումնասիրենք կացայի ամեն մի մանրուքը, ուրիշ գործ չկա անելու, որպեսզի հանկարծակի չկանք։ Կարտասած մենք զբաղվում ենք հենց հիմա այս հաղորդաշարերը սկսելով հայագիտությամբ, մաքուր հայագիտությամբ, հայեր, որոնք պիտի գիտենան իրենք իրենց, իրենց շրջապատը, ինչա կատարվում է անցյալում, ինչա հիմա, ինչա կատարում։ Հիմա բացատրելը շատ հեշտ է, որովհետև մենք կարող ենք մատնացույց անել իրադրությունը եւ ասել, ահա նայեք, տեսեք, հետո մտածեք։ Բայց անցյալի վերաբերյալ, այն էլ աղավաղված անցյալի վերաբերյալ, մենք նման բան չենք կարող ասել։ Մենք պետք է փաստեր բերենք, դրանք շահկապենք իրար եւ ձեզ մտածելու, ձեր դեդուկտիվ մտածողությունը օգտագործելով դուք պիտի եզրակացության գաք ինչ որ բաներ։ Օրինակի համար տեսեք օրինաչափություններ։ Անցած 100 տարվա մեջ
Հայաստանում։ Պարզ մի հատ, ասենք, տրամաբանական խնդիր։ Անցած 100 տարվա մեջ Հայաստանում միայն փողոցները փոխելու վրա մեծ գումարներ են ծախսված։ Փողոցների անունները փոխելու վերաբերյալ համաձայն եք դրա հետ, համաձայն եք։ Կարող եք ասել, չէ, այդպես չի։ Ինչով է պայմանավորված, ասենք, այս հիմարությունը։ Ինչու պիտի փողոցի անունը դրվի, հետո փոխվի։ Ինչու, ասենք, արևմուտքում այդպիսի բան չի լինում, երբ որ քաղաքաշինությունը գծում է քաղաքը եւ դնում է փողոցների անունները։ Ինչու հանկարծ նրանք չեն հասկացել, որ փողոցների անունները պետքա դրվի մարդկանց անուններով, չնայած իրենց մոտ այդ մարդկանց իրադրությունները ավելի կայուն են վերջի 200 տարվա մեջ, կամ այնպիսի պատմական անցքերով, որով որ չի փոփոխվում։ Իսկ մեզ մոտ արևելքում այդ հարցը դրված է, որ պիտի դնես այս անունը, հետո ինչ որ պիտի անցնի 20-30 տարի, ինչ որ մի բան պիտի լինի քաղաքական դաշտում, իրադրության մեջ, այդ անունը պիտի դուրս նետվի, մի հատ ուրիշ անուն հայտնաբերվի։ Հետո ինչ որ մի բան պիտի լինի, սա պիտի դուրս գա, նորից մի ուրիշը պիտի հայտնաբերվի։ Այս ճշմարտությունը, որը որ ես ձեզ ասում եմ, ձեզ մտածելու տեղի կա տալի, չէ՞։ Ինչու է այսպես։ Միթե չի կարելի դնել փողոցների անունը այնպիսի անուններ, որոնց վրա ժամանակը չազդի։ Ինչ է նշանակում փողոցի անունները դնել, ասենք, կամ հրապարակի անունները դնել մարդկանց անուններով, որոնց վարկը, գործնեությունը ըստ այսպիսի հոդվածների գաղտնի է և քիչ հայտնի մեզ։ Ինչու պիտի այդպես լինի։ Հարցը չէ, առաջանում է մեր մեջ, մարդ ենք, ասում է Խաչվանկյանը, մտածում ենք էլ մեր համար։ Ինչու չի կարելի օրինակ փողոցի անունը ոչ թե դնել մարդու անունով, ասենք Գրիգոր Լուսավորիչի Պողոտա, Մարշալ Բաղրամյան, Միասնիկյանի Պողոտա, ինչու պիտի սովետական միության մարշալի անունը դրվի Պողոտայի վրա եւ չփոխվի, եւ այդ մարշալից վերև գաղափարախոսի անունը կամ գեներալու Սիմուսի անունը, որը որ հիերարխիկ գեներալը այդ ենթարկվում էր նրան, նա պիտի փոխվի։ Ազգայնական հարց է, սոցիալական հարց է, ինչ հարց է սա։ Այս հարցին նո պիտի պատասխան տա։ Ինչու պիտի Լենինի, Ստալինի, Մարքսի անունները փոխվեն, մեջտեղ կան նոր մարդիկ, որոնց հալածում էին մինչև այդ, իսկ ասենք Բաղրամյանի, Իսակովի, ինչ որ մարդիկ, որոնք որ հետ կապ չունեն, Միասնիկյանի կամ ասենք, որոնք ամբողջ էությամբ Մարքս, Էնգելս, Լենինի ընկերներն են եւ նրանց զինակիցները, դրանք պիտի մնա։ Ո՞վ է բացատրելու ես։ Ո՞վ է այս անարդարության նկատմամբ մի քար նետելու, որ ասի, բայց ամոթ չի լավ, եթե Մարքս, Էնգելսը, Լենինը ծնեցին, առաջացրին հասարակություն, որտեղ աշխատեցին այս մարդիկ, գործեցին, պայքարեցին, հայտնագործեցին, չգիտես ինչեր արեցին, հանկարծ անարդարացի կերպով իշխաններին հանում եք դուրս, ենթականերին բերում եք առաջ։ Բացատրություն ա ուզում։ Հայի ֆակտորը, ռուսի ֆակտորը, կոմունիստի, սոցիալիստի մի կողմ դրեք։ Բացատրություն ա ուզում էս։ Եվ այսպես եղել ա Հայաստանի գլխին, Երևանի գլխին, մեր գլխին։ Սա ինչ ա նշանակում։ Սա նշանակում ա, որ մենք գնում ենք դեպի ապագան, վառվող ապագան, կույր աչքերով։ Գալիս ենք անցյալից կուրացրած աչքերով։ Եվ այս իրադրության մեջ չենք կարող կողմնորոշվել։ Ինչու չի դրված Երևանի փողոցների անունը այնպիսի անուններ, որոնք ասենք համամարտկային են, բարոյականություն են քարոզում, վիտամիններ ունեն իրանց մեջ, օգտակար են առողջության համար, մաքուր են, հիգենիկ են,
մասնագիտություններ են, որոնք չեն փոխվելու, մարդկությանը պիտան են։ Ինչու այդպեսի բան չի լինում։ Սրա մեջ միտում կա կապված գաղտնի գործերի հետ։ Այսինքն խաղացվում է հոգեբանությանը ժողովրդի, որը ինքը անընդհատ պետք է կռվի իր հետ ու շարժվի դեպի վառվող ապագան։ Թե ինչ որ անհասկանալի գաղտնագրեր են սրանք։ Այսինքն մենք պիտի մեր անցյալը տրորելով քայլենք դեպի ապագան։ Մենք պիտի պահենք Շաումյանին, ադրբեջանցիները պիտի քարգոցեն Շաումյանին, Ստեփան Շաումյանին։ Նա գործել է Բաքվում, պետությունը սարքել այնտեղ, Երևանում պարզապես չի էլ եղել։ Բայց դրա արցանը պիտի մնա, փողոցը պիտի մնա։ Ինչու? Որովհետև հայ է։ Շատ լավ։ Եթե հայ է, ուրեմն հայ հատկանիշներով պիտի շարժվի։ Միկոյանի փողոցն ուրա բա այդ դեպքում։ Միկոյանի մարզը ուրա։ Ինչ արե Միկոյանը, Անաստաս Իվանովիչ Միկոյանը կամ նրա եղբայրները, հայերի նպաշ չեն եղել։ Ուրեմն այսպես կիսադեմով էս կոմ նայել, այն կոմ նայել, հարցերին չպատասխանել։ Ինչու մենք չունենք, ասենք, Խնձորի փողոց։ Ինչու փողոցի անունը կենտրոնական չի, որը չունենա անուն։ Այդ օրինակ Պրոսպեկտի Պրոսպեկտ։ Հենց այդպես Պողոտա։ Այս Պողոտան, որը որ կենտրոնական փողոցն է Երևանի, ում անունը ասես չկրեց, էլ Ստալինի, էլ Լենինի, էլ ով կա, Լենինի Պողոտայից հետո արդեն որ հեղափոխություն է, հիմա էլ ինչ արդ Գրիգոր Լուսավորիչ, ինչ արդ չգիտեմ, թե Մաշտոցի, եւ այլն, հիմա Մաշտոցը ասենք նրա խաթրին կպտել չի լինի, որովհետև պետության հիմքերն են գրագիտության, բայց եթե հանկարծ պարզվի պատմության ընթացքում, ինչ որ մի հատ գիտնականներ 500 տարի հետո դուրս գան, ասեն, որ Մաշտոցը գիտեք ինչ տարերը պահել է, 50 տարի, ուզեցել է ոչնչացնի, հետո փոշմանել է, ինչ որ նամակ կտեմ, էլի հարցականի տակ է մնալու, թե ինքն է գտել տարերը, թե ինքն է պահել։ Այս երևույթները, որի մասին խոսում ենք, այսինքն պատմության մեջ, քանի որ մեզ պատմությունը գալիս է աղավաղված, ծռմռված, կեղծված, այս պատմությունից ինչ որ բան վերցնել և դրանով պատվել, պարզապես կարծում եմ, որ պետք է վերանայվի այդ հարցը։ Հիմնականը բռնեցինք, ասենք, փողոցների անունից։ Հիմա էլ փողոցների անունը դրել են դաշնակցական գործիչների անուններ, տեղեր կան, գրել են Վրացյան, չգիտես, Թատևոսյան, անկապ մի բան էլի, Աղյուսագործների փողոցը, Աղյուսագործներ, Արեստի փողոցը, օրինակ, Դարբնի փողոց, հրաշալի բան, շատ լավ է։ Էդա լավ թե Վրացյան փողոցը, որ հետո պետք է պարզվի մի 10 տարի հետո, երիտասարդները սերունդը պետք է բացվեն, որ հայերի գլխին ինչ որ եկել էս, Վրացյան էր, հիմա պետք է նորից էլ այդ Վրացյան փողոցը անվի, տեղը պետք է դրվի, չգիտես, մի հատ ուրիշ մարդ, բոլորի անձնագրերը, այդ տեղական իշխանությունների կնիքները, գրածները, բաները պետք է անվի։ Ինչու պետք է անվի, այդպես պետք է լինի, որտեղ պատմությունը, որը հիմնված է նման մարդկանց վրա, որ ինքը կեղծ է, անընդհատ ճահիճի նման սուզվում է, եւ այդտեղ պետք է քար լցնես, թե չէ գնալ չի լինում, եւ այդ ճակատագրին պիտի արժանանան Երևանի բոլոր փողոցները, մեկը մյուսի հետևից։ Ստալինը պետք է անհետանա, Լենինը գա, Լենինը պետք է անհետանա, Մարքսը պետք է անհետանա, սա պետք է կրոնականները պիտի անհետանան, որովհետեւ պիտի պարզվի, որ 301 թվականին ինչ որ իրադարձություններ են եղել, որը սրանք սկի հայեր չեն, որոնց մենք պաշտում են, եւ այլն։
Հետո պետք է նոր երիտասարդ սերունդ գա ու կռվի, ասի թե չհասկացանք, մենք հայ ենք, բայց ինչու ենք օտար աստծու զավակին պաշտամունք ստեղծել։ Եթե համամարդ կային է դա, ապա ինչու մնացած ազգերը չեն ընդունել այդ աստծուն, ինչու հենց այն ազգը, որը ծնեց այդ աստծուն եւ այդ զավակին, ինքը չի ընդունե։ Այս հարցերին ով պիտի պատասխանի։ Եթե եկող սերունդը հզորը եւ ուժեղ պինդ, չգիտեք ինչ ուզում եք ասեք, ասիկա ճշմարտությունը բռնի ձեռը, կդնի սեղանին, կասի պատասխանեք այս հարցին, ինչու պիտի մի հատ էլ տեսահոլովակ կբերի մեջտեղ երեկվա տեսահոլովակը, որտեղ Ձիաննա Վիրաբյանը, հետ աղջնակ, պատմում է Իսրայելի աստծո մասին հայերին Հայաստանի հեռուստատեսությամբ։ Բայց Իսրայելում Իսրայելի երեխաների մասին մոտ չեն պատմում հայկական աստվածների մասին։ Այդպիսի բան չկա։ Եվ այս սերունդը, որը որ տեսնում է, գբերի կշերկի վրա, կասի էս ինչ բան է։ Եվ ձերքը ամուր կլի, և միտքը պայծառ, ձերքը կկցի հայ առաքելական եկեղեցու տերտերների մուրուքից, կասի պատասխանեք, էս ինչ բան է։ Եվ այն տերտերը, որը երեխային առած, երեք, իջավ զանգվի ձորը, հրազդանի կիրճը, մանկական երկաթուղին, որը տղայի դեր էր խաղում աղջիկ լինելով այդ պատանին, և այնտեղ հարց տվեց տերտերին, հմեկով ենք նայում, Հորդանան գետնա մեծ թե Հրազդանը, և տերտերը առանց տարակ ուսանքի ասաց, իհարկե Հորդանանը, և վաղվա սերունդը, որ ես լսում եմ, ասի, ոչ թե Հորդանանը Հրազդանից մեծ գետա, այդ ի՞նչ է նշանակում, այդ ո՞նց էս չափեդու, որ հանկարծ տեսար այդ մեծ գետա, և ես տերտերի միրուքից էլ պետք է բռնեն, չէ՞, հետո ես միրուք բռնողները ի՞նչ պիտի անեն, պիտի գան Գրիգոր լուսավորիչի միրուքից պիտի բռնեն, հետո ի՞նչ պիտի լի կենտրոնական պողոտայի վիճակը, դեմ անպայման պիտի լինի դա, հետևաբար ես ճշմարտությունը, հետևաբար փողոցների անունը ծախսի մի ենթարկեք, մտածելա պետք, ավելի լավ է դնեք բազուկի փողոց, սիպտակ բազուկի փողոց, սենց է գնում, կարմիր բազուկի փողոցն էլ հատումա նրան, որ մարդը ասի բազուկի փողոցն եմ ուզում, 17 թիվ, բնակարան 26, ասեմ որ բազուկի, սև կարմիր թե սպիտակ, ասեմ կարմիր, ընդե գրածա, կարմիր բազուկի փողոց, եւ կարմիր բազուկի փողոցը երբեք հետագայում չի դառնալու կապույտ բազուկի փողոց, որովհետև այդպիսի բան չկա աշխարում, եւ էսի կմնա պատմագրության մեջ, փաստաթղթերի մեջ, մարդիկ չեն կորի, իսկ հիմա գնա ասա 46 թվի տվյալներով, 50 թվի տվյալներով ես ծնվել եմ Երևանում Ստալինի պողոտա 10, էդ որտեղը չկա, հետո մի քիչ հետո գնա ասա Լենինի պողոտա եմ ծնվել, նույն տուննա դու մի ասա, հետո գնա ուրիշ բան ասա, հետո մի քիչ հետո ուրիշ բան ասա, բայց բանից դուրս է գալի ամենակայունը սպիտակ բազուկի փողոցն է, կամ պողոտան բազուկի փողոտը, վարունգի պողոտա, կարող են վարունգը հետագայում մարդկությունը դեն նետի ասի չէ դդում եմ ուտելու, այն կողմը դդումի պողոտանա գնում, բայց զատո գնում է էլի պատմության մեջ, նրա նկատմամբ ոչ ոք չի ասի, որ դդումը մարդկության համար ոչ մի բանի պետքական չի եկել, այս բոլորը ինչի համար եմ ասում, մտածելու համար եմ ասում, ոչ թե դդումը, վարունգը կամ չգիտեք ինչը, որ համակարգ, որ պատմությունը նայում եք, ասում ես մենք գնում ենք առաջ մեր պատմությունը ոտնատակ տալով, բոլորը գիտեն,
Եվ այդ process-ը պիտի շարունակի, որովհետև պատմությունը գաղտնի է գրված։ Նա չի, որը որ հիմա սովորում են կարդալ։ Երևույթներ կան, որի վրա տոննաներով հող է լցված, ոչ որ հնեագիտական։ Մի իրավիճակ, մարդիկ պիտի պեղեն, կամաց-կամաց պիտի պեղեն, հետո սկսեն հետաքրքրվել, թե ինչու է այսպես։ Եվ դա ոչ թե զգացմունքներով պիտի լինի, այլ փաստերով, բացադրություններ պիտի ուզեն։ Օրինակ պիտի հետաքրքրվի սերունդը։ 3500 շատ լավ զինված հայկական բանակ գոյություն ուներ 1918 թվականին Անդրանիկ Օզանյանի ձեռքի տակ 1918 թվականին Սարդարապատի ճակատամարտի ժամանակ, որ այդքան փառաբանում եք, որտեղ Օզանյանը չմասնակցեց ճակատամարտին, իր զորքերը հանգստանում էին կամ քեֆ էին անում դսեղում Թումանյանի հարազատ գյուղում, ոչ մի մասնակցություն, եւ մեր պատմությունը դուրս է հանել այդ երևույթը իր մեջից, թե ինչի Անդրանիկ զորավարը թուրք եկել է ոչնչացնում Հայաստանը, այսպես էին նկարագրում մեզ, չէ՞, չի մասնակցում այդ ճակատամարտին, նստած է դսեղում, չի իջնում այնտեղից, պատմությունը հետազոտող սերունդը պիտի հարցնի, չէ՞, ես որ Անդրանիկ զորավար պողոտա եք դրե, սա այն Անդրանիկ զորավարն է, բայց ի՞նչ է նշանակում, մի քիչ ընկոմն էլ Սարդարապատի հերոսամարտի հուշահամալին է, ես ի՞նչ է նշանակում, մի հատ բացատրեք պիտի ասի, եկող սերունդը, հո եկող սերունդը ես մեր սերունդի նման կոտոշները ջարդած չի լելու, Որց ցուլեր են լելու, գլուխները դեմ են տալու ու ոչ մի բան չեն լսելու, հրելու են, ինչի է էսի այսպես, ով է բացատրելու, ով կարող է բացատրի, ծրմրվելով, հա, սենց բան, ոնց պիտի բացատրեք էդ, հստակ պտի երևա կամ Սարդարապատի ճակատամարտի մասնակիցներն են հայ ժողովրդի հերոսները, Անդրանիկ Օզանյանը դավաճանը կամ Անդրանիկ զորավարը հերոսն է, որը որ ասում ենք հերոսը, Սարդարապատի կազմակերպիչներն են դավաճանը, այլապես բացադրություն չկա այստեղ, եւ այս մարդը, որը պայծառ սերունդ է, գալիս է դասախոսին է հարցնելու, ուսուցչին է հարցնելու, ասում է բացատրեք ինձ, տենամ, լսում եմ ես ձեզ, ծանրակշիռ փաստերով, խոսակցություններ, թղթեր, երևույթներ, ասեք ինչու է դա այդպես եղել, եւ հարցը դնի, Անդրանիկ Օզանյանի փողոցը պողոտան պիտի հանվի, եւ ով պիտի պաշտպանի Անդրանիկ Օզանյանին, նորից նույն բանը պիտի առաջանա, ճիշտ եք ասում, ու պիտի հանվի, եթե դաշնակներն են իշխանության վրա, եթե դաշնակներն չեն իշխանության վրա, այլ հնչակներն են, պիտի ասվի, Անդրանիկ զորավարի պողոտան մնում է, Սարդարապատի հուշահամալիրը քանդում ենք, որովհետև դա եղավ պատճառը, որով թուրքերը մեզ անկախություն տվեցին, խապեցին և դուրս մղեցին Փիս կոնֆերանսի հետագա որոշումներին Սևրի պայմանագրի, հազար բան կասեն, հետը գնա դրա տակից դուրս արի, այսինքն դուրս է գալիս ի՞նչ, դուրս է գալիս, որ մեր պատմությունը նորից կեղծվելու է, նորից լինելու են պատմության գլուխը բռնած էս կոմ էն կոմ տանողներ, կամ դաշտակները պետի տանեն պատմությունը էս կոմի վրա, կամ հնչակները պետի տանեն էն կոմի վրա, հիմա էլ իջել են արմենական ռամկավարները, որոնք Հարություն Առաքելյանի հետ Հայաստանում, դու մի ասա, մի հատ հռակ կա, ուրիշ, հայ ռամկավար ազատական կուսակցություն, իսկ ես էկողը արմենական հայ ռամկավար ազատական կուսակցությունը, ես սրանք, որ եկել են, ամեն մեկի գրպանում գիտեք ինչ ունեն, փողոցները փոխելու ծրագիր ունեն,
Ես պարզապես առաջարկեցի, որ այս մարդկանց ծրագրերը գոնե փողոցների վրա չազդի։ Այդ ծարտ ենք են կամ մի բան, բայց չգան ընկնեն Անդրանիկինը պետք է հանենք Հոկտեմբերյան, դնենք Հոկտեմբերյանը, ես պետք է անենք Արմավիր, պետք է դնենք, ի՞նչ, այսինքն խառնեն էլի երկիրը, այսինքն խառնելու համար սերմերը ցանածա, բոլոր փողոցներում, Գրիգոր Լուսավորիչ, Գալուա Սերունդը, բռնի կոկորտներից, Անդրանիկ, խնդրեմ, բռնելու է, ով կհաղթի, հնչակը թե դաշնակը, ով որ հաղթեց, Անդրանիկը կամ կմնա, կամ դուս կգա, ի՞նչ դուս եկավ էսի ձևը, Խոսքս գալիս է նրան, որ մենք մեր ուսերի վրա բերում ենք մի հատ մեծ պարկ պատմության կտորներ։ Եսի պիտի փոխանցենք մեր սերունդների վրա, նրանք էլ պիտի տանեն, բայց կարծես թե չեն տանելու, նորից ավերածություններ է կատարելու, նետելու են գետին, մի հատ էլ ոտքերով ջարդ են եղած չեղածը, քրիստոնեությունով, զորավարով, ամեն ինչով, չգիտեք, որովհետև ես նախորդ հաղորդման ժամանակ տիեզերական կառույցներից էի խոսում, գիտություն, արևակենտրոն, որ գլոբալիզացիայի ժամանակ բա որ գիտենք ինչ ալելու մեր հետ, ով է պատկերացնում, գլոբալիզացիան երբ որ տիրի աշխարը, արդեն գնում է, չէ, քայլերը, նա որ հրամայի Անդրանիկի փողոցը փակել, պիտի փակես, տեղը ի՞նչ պիտի դնես, ասենք դրիր Շառլ Ազնավուրի փողոցը, հետո անցնելու է մի 100 տարի, պարզվի, որ Շառլ Ազնավուրը մասոն էր, որովհետև Ֆրանսիայում հանկարծ սկսել է մասոնական օդյակների ջախջախումը և հեռացումը, այն նորից նույն պատմությունը մեր գլխին, ճանապարհ չկա, հետո պարզվի, որ Մարդկությունը ինքը իրան զտում է, ֆիլտրում է եւ առաջանում է նոր մարդատեսակ, որը հարցակվել է պատմության վրա եւ բռնում են մեղավորներին, տո Նապոլեոնի վզից են բռնե, Հիտլերի ականջներն են քաշում, Ստալինի վիզն են ջարդում, ելում լասեց, Ամերիկայի պրեզիդենտները եղած չեղածն են բացե, սիոնիստական ինչ-որ բաներ են բացե, աշխարհը ոչի կանգնելու սենց, անընդհատ խառնելու է, չես։ Եվ տակիցի ինչ ասես դուրս է գալու։ Ես երևույթները, որը որ ես ձեզ կարդում եմ, բացատրում եմ, փաստորեն ձեզ ինչ եմ ասում։ Սովորեք բարձություններ թռչել, վազել, մարզվել, որ առաջիկայում շատ հետաքրքիր բաներ են կատարվելու։ Օրինակները ցույց տվեցի, չէ՞ ձեզ, որ այսպես հայերի առջև եղած խնդիրները, որոնք դուք հիմա չեք կարող լուծեք, ձեր խնդիրները, ձեր փողոցների խնդիրները հստակ բացատրեցի, չէ՞, որ ժամանակի որ պահին էլ հայտնվեք, այդ պահը անկայուն է եւ ժամանակը փոխելու է այդ պահը, միայն տանձի փողոցը կմնա տանձի փողոց, եթե լավ մտածեք, կամ աղյուսագործների փողոցը կմնա աղյուսագործների փողոց, ինչու ես աղյուսագործների փողոցը անում դնում մարդու անունով, որը հետո գալու են կուսակցականները եւ ասել, ես մարդը ազգի դավաճանն է եղել, փաստաթղթերը բերելու են, հետո նորից էլի մտածեք, պարզապես քաղաքապետարանը Հայաստանի գնացել է, քաղաքապետարան ենք սարքե, առաջի գործը եղավ ՀՀՇ-ական քաղաքապետարանը, որը առաջի գործը եղավ փողոցի անունները փոխել, էսի դուր չի գալի իրան, որովհետև հա իհարկե, բա ոնց, բոլշևիկա, իսկ այդ մեկը մենշևիկա, բայց մի քիչ հայ է, դե ի՞նչ անեն հիմա, լավ հանեք դրեք, կրոնականները դրեք, այ կրոնականները, հետո կրոնականներն են դու պարզվելու են, որ ի՞նչ կրոնական, հնարավորավոր Եհովայի վկաները հայտնվեն եւ Եհովայի վկաների անուններ դնեն Հայաստանում, եթե լա հնարավոր, գոնը տանձի փողոցի ձեր չեն տալի, կասեն այս բնության զավակը, աշխարհում ինչ ասես չի լինում, բայց էսի նրա համար է, որ ինչ որ կայունություն փնտրել ժամանակի մեջ տվյալ պահին անհնար է, վերնագիրը նախորդ հաղորդման, անցյալի
կեղծված անցյալի, որը մեզ անընդհատ պատուգներ է տալիս, կեղծված այդ անցյալը մի հատ հսկայական ծառը, էլ գլխիդ ինչ ասես չի թափում, շորերը տա կեղտոտում, գլուխը տա ցավացնում, դդու միջապ ընկույզներ ունի, որ ընկավ վրատ գլուխդ կջարդվի, անցյալի ընկույզած դդումի պատվաստած ծառը, որը կարողալի ասենք բոլշևիկա սիոնական մի հատ մեծ ծառ, գլխիդ մի հատ ընես պտուղ գցի, գլուխդ ջախջախվի, անցյալի ծառը պատրու սենար է, չգիտես սպորտսմենա այդ պտուղը, կուսակցականա, իգնատիր հնարողա, տանկիստա, շախմատիստա, Բերլինում ռայխստագի վրա դրոշ պարզողա, չգիտես այդ պտուղն ինչա, եվ է դրաս տակը, այդ ծառերի տակը պիտի մանգանք, որը տնգվել է անցյալում, այդ կեղծված պատրուս արած պատմության ծառերի տակը, որ ամ հատակն է կեղտոտում, պտուղները ուտելի չեն, ով որ ուտում ա խելքը գլխից գնում ա, ես անցյալի պտուղներն են, ապագան ինչ ձևի ա, ես ծառերով, ես պտուղներով, ապագայի համար են մենք հիբրիդներ չունենք, որ ապագայի մեջ տնգես, ասես որ սրանք հեջ ապագայի մեջ, որովհետև անցյալը մոլախոտի նման շարժվում ա դեպի ապագա, ժամանակի հետ ապականելով ապագայի ցանկացած տիրույթ, եւ մարդը որ գնում ա անցյալի հետ դեպի վառվող ապագան կամ պայծառ ապագան, ինքը ոչ մի հույս չունի որ անցյալի բեռը հանկարծ իրան կթողնի, եւ ձի աննան հմեկով Իսրայելի աստծու պատմություններն անում հայ ժողովրդի մանուկներին եւ մեծերին, եւ ամբողջ Հայաստանում եւ Սփյուռքում չկա մեկը որ ասի «Էս ինչ եք անում»։ Բայց գալու է չէ այդ մեկը, որովհետեւ մի հատ ճշմարտություն կա, որ այս աշխարհում ոչ մի բան հաստատ չկա, պետք է փոփոխվի, ուրեմն այդ մեկը պիտի գա, եւ Ձիաննա Վիրաբյանին, որը մեծ կինա դառնալու հետո, ասի քեզ ով էր ստիպում, ով էր համոզում, ով էր սովորացնում, որ դու Հայաստանի երեխաներին պատմես Իսրայելի աստծու քաջագործությունների մասին, երբ որ դու Իսրայելի աստծուց որևէ նշուն գիտություն չունես, այ երեխա Ձի Աննա, եւ այդ ֆոնդն էլ ֆինանսավորվում է անհայտ բարերար Սարգիս Գաբրիելյանի փողերով, եւ Հայաստանում չկա մի հատ հեռուստատեսություն, լրատվական միջոց, պաշտոնյա, խելքը գլխին մի հատ մարդ, որ ամորձի ունենա ու ասի «Էս ի՞նչ եք անում»։ Էդ ում է ձեռ առնում, բայց էդ մարդը գալու է, եւ էդ մարդը որ գալու է, ես ձեզ ասում եմ, գալու է ի՞նչ անի, Գրիգոր Լուսավորչի Պողոտայի անունը փոխի հենց առաջինը, հենց դա է անելու, որովհետեւ տեսնելու է Ձի Աննայի գործնեությունը, Սարգիս Գաբրելյանի ֆանդեյշնի փողերես որտեից են գալի, ինչ ա կատարվում Հայաստանում, այն տերտերին ա գտնելու, որ մտավ Զանգվի ձորը, ասեց «Էս գետն ի՞նչ ա, որ էսի Հորդանանի գետը սրանից մեծ ա»։ Անկապ, բայց սա հայությունը Սփյուռքում եւ աշխարհում լսեցին, որ Հորդա, բայց ինչու է Հորդանանի գետը Հրազդանից մեծ, ի՞նչ ա նշանակում այդ նախադասությունը, այդ երեխան որ հիմա օրորոցի մեջ ա, հասկանալու է որ ի՞նչ ա նշանակում, եթե հիմա ոչ ոք այդ տերտերի միլիկու չի բռնում, եւ Ձի Աննային էլ Սարգիս Գաբրելյանով չի ասում «Էս ի՞նչ եք անում Հայաստանում դուք»։ Այդ չի նշանակում, որ այդ հայատեսակը
չի լինելու, նա գալու է։ Եվ խնդիրը մեր հարցերի է այսօրվա թեման, որը երեկվա հետ էր առնչված, մի կայարանի ենք ասել, մի պահ հանգստանում ենք, որտեվ ես սկսեցի երի թուրքերի, սիոնիստների և մասոնների գաղտնի և քիչ հայտնի կապերը, ձեզ կարդացի երեկ, այսօր բերանացի մոտավորապես իրադրություններ նկարագրեցի, այսինքն սրանք աբստրակտ վերնագրեր չեն, սրանք գործնեություններ են, որոնք մեր մաշկի, մեր գիտակցության, մեր աչկերի, մեր զգայարանների վրա մենք տեսնում ենք այսօր այս գաղտնի և քիչ հայտնի կապերը, թե այսօր առարկայական դարձել են ձի Աննայի մանկական աստվածաշնչի պատմություններ, և օրը երեք անգամ այդ հաղորդումները գնում է այդ աղջնակի, պատմում է Իսրայելի Աստծո հրաշագործությունների մասին։ Հենց էդ հենց, որ մի ժողովուրդն է պատմում միջին արևելքում ապրող, որ ժողովուրդներից մեկն է պատմում նման պատմություններ իրենց հեռուստատեսությամբ, եթե վերցնենք հավասարության, եղբայրության, խաղաղության բանը, Թուրքիան է պատմում, Սիրիան է պատմում, Լիբանանը, Հորդանանը, Իրաքը, Պարսկաստանը, ով է պատմում, ոչ մեկը, մխեն հայերը պատմում, որտով հայերի մոտ միան հիվանդություն կա, պատմենք, պատմենք, հետո կադաղենք, փողոցի անունը փոխենք, այսինքն փողոց փոխելու հիվանդություն կա, և հիմքեր են ստեղծվում, այսինքն մարդիկ գաղտնի այս կազմակերպությունները գտել են, որ հայերը, հայերին ամենա շատ վնաս կհասցնի, եթե իրանք փողոցների վրա իրենց բյուջեն ծախսեն ազգային եկամուտը, փոխեն էլի, անընդհատ փոխեն, սյուների վրայից, տների, ազդագրեր պետք է փոխես, չէ՞, հələ պատկերացրեք, ինչքան ազդագրեր կա, որ պետք է հասցեն փոխվի մեջը, պետք է փոխես, հասցեն, որ փոխել ես, ծննդականներ կան, տեսա, արխիվները ինչ քաոսի մեջ են ընկնելու, խառնի ճաղանք մի բան, այդ վաղ ասում են, ի՞նչ լավ է, ի՞նչ լավ է, հայերի մեջ մի հատ մարդ չկա, որ ասի, այդ բանը մի արեք մեր գլխին, չեք տենում, առանցել են, պրծել ենք, միգուցե անունների փոփոխությունից է հայը հոգնել ու իր հայրենիքից հեռանում, որովհետև հային, որ մի քանի անգամ ասում ես, ես թուղթը բեր, բերում է, ասում ես, մի հատ թուղթ բեր, որ ես թուղթը հաստատի, հետո բերի, այդ թուղթը ուզելու համար մի հատ ուրիշ թուղթ են ուզում, և ես մարդը կորում է, զզվում է, հոգնում է, և ասում է, ես ինչ երկիրա, միգուցե հետ են ուզում անեն, որը կոչվում է կոռուպցիա, բյուրոկրատական քաշքշուկ, որտից է ծնվում, քաոսից, ով է սարկում քաոսը, պարզ բացադրեցինք օրինակներից մեկը, պատկերացրեք այդ փողոցների անունների հեղեղուկ այս փոփոխական լինելը, գնում է, մտնում է սահմանադրություն, սահմանադրության մեջ, սահմանադրություն են փոխում անընդհատ, գնում է, մտնում է օրենքների մեջ, օրենքներն են փոխում անընդհատ, պատվերով, նույնիսկ կարող են ասենք համաներում անցկացնեն, որովհետև Եվրոպան հանկարծ կասի, ես ինչի ես բռնել ես մարդուն, և ինքը չի կարա ապացուցի, թե ինչի է բռնել, դրա համար ասում համաներում անենք, ես խաթայից շարից է պրծնենք, ես էլ անում, և ես համաներում անում է ձրի առանց կոռուպցիայի, մենք գիտենք, որ եթե մեկին ուզում ես բանտից անես, թղթեր ես սարկում, որ հիվանդա, հղի է, հետո էլիշ կա, տեսակ տեսակ բաներ, եթե կարողացար սարկեր, փողով, կոռուպցիայով Հայաստանում, դու այդ մարդուն հանգիստ կարող ես բանտից անել, բայց հիմա համատարած համաներում, ինչու, որովհետև մարտի 1-ի դեպքերի կապակցությամբ Եվրոպան հարթաշուրթերով ընկել է Հայաստանի ղեկավարների հետևից, ասում ակաժները պիտի սխնուն, հարթաշուրթը գիտեք չէ որնա, պլասկա գուպցինա,
Պլասկո ռուսերեն հարթ, գուբցի շրթեր, գուբը։ Հարթաշուրթերով ակաժները բռնում է Եվրոպան, ասում է սրան դուրս անի, նրա հետևից չթա, սրան հանգիստ թող, ղեկավարում է Եվրոպան Հայաստանին։ Որովհետև հիմա Հայաստանը 500 միլիոն վարկ ստացավ Ռուսաստանից։ Հիմա վարկը պիտի բաժանեն։ Ոնց են բաժանում? 15 միլիոն թե 30 միլիոն Քաջարանի պղնձամոլիբդենային կոմբինատին։ Հայտարարում է TV-ին։ Մենք տվեցինք նրանց, ինչի ցուցաբերելի գործարանները կանգնելա։ Հասարակման մտածող չկա։ Այս գործարանը բայց ինչի է կանգնել։ Ասում եմ փող չկա։ Հա, բայց այս գործարանը, որ արտադրանք էր տալիս, ապրանքը փողի չէր վերածվում, հետո սենց պտտվում։ Թե մինակ արտադրանք էր տալիս, փող չկա, ու աշխատավար չկա, այս հարցերին պատասխան տվող չկա, այդպիսի հարց չքաշեք հանկարծ առել։ Բա հիմա փող էր տալի, որ ինչ անի, նորից մոլիբդեն արտադրի։ Ինչի չեք ասում, որ մոլիբդենի փայատերերի տեսակները, որ մի մասը Հայաստանում է, մեծ մասը արտասահմանում է, որ արտասահմանում գլոբալիզացիայի քայլերը ճշգրտելու համար արևմուտքը իր մոտ ստեղծեց ֆինանսատնտեսական ճգնաժամի ուրվական, այդ ուրվականը թռցրեց իր մոտից դեպի աշխարհ, ասեց գնա վախացրա բոլոր երկրներին, որ եկել եմ աշկդ կհանեմ, ուրվականը թռավ, գնաց, եկա բոլոր երկրների վրա սավառնեց և ասեց, էն ինչ որ ձեր գլխին ա գալու, հաստատ հետո ա գալու, ու բոլորի մարմինները փշակաղվեցին, սարսուռ ընկավ։ Ռուսաստանը սարսռաց, այսքան նավթի դոլարները ինչ պիտի անեմ, Եվրոպային ա ծախը ծախը, բա ինչ անեմ ես այս դոլարները։ Հայաստան իրա ամենամոտիկ ընկերն ա, ասեց արի ես քեզ քիչ տոկոսով տամ ծախսի, Հայաստանը շատ ուրախ է, Ամերիկան, վայ, ուրեմն Հայաստանը փող վերստելու կարողություն ունի, հա, բա ոնց, 600 պտի տայինք, հիմա 850 տանք միլիոն դոլար, տվեք, ասպա Հայաստանի կառավարությունը, ես էլ ծախսելու համար խելքը սիմս չի, հել մի հատ մտեք մեր կաֆեները նայեք, պատերը մարմար, բյուրեղապակի, հատակը տեսեք ինչտեղ, հա, արտադրություն, տուրիզմը գկա, սփյուռքը հայերը գկա, փողը կծախսը գեթե չ։ Ոչ ոք չի ասում, համաշխարային մետալուրգիական գործարանները կեսից ավելի կանգնած են, Դոմինիան վառարանները կանգնած են, Մարտենյան վառարանները պողպատ չեն ձուլում, մեքենաշինությունը իջել է, առևտուրը, ես է տնտեսականը, չէ, և մոլիբդենը, որը կոնցենտրատը արտադրվում է Հայաստանում, տեղը գիտեք, աշխարհի մետաղաձուլական գործարաններին պետք չեն արդեն, որովհետև առնեն ինչ անեն, մի տոննան 26,000 դոլարը կոնցենտրատի, իսկ մաքուր մոլիբդենը 48,000 դոլարը, բայց ինչ անեն, հետևաբար կանգնել է մոլիբդենը, փոխանակեսի պատմեն, ասում կամ ուրիշ բանի շուրգան մտածեն, թե ինչ են անում, ժողովրդին պատմեն, որ Ռուսաստանը փող տվեց, Ամերիկան էլ է տալու, մոլիբդենի գործարաններին մենք օգնություն ենք տալի, գրավ ենք վերցնում, ասում ենք, էլ ինչ անեն, աշխատեն, աշխատեն ինչ արտադրեն, այդ մասին չեն խոսում, և եթե նայեք լրատվություն, աղջիկները, տղաները, մեկնաբանները ճրճրալով խոսում են, բացադրում են իբրտե, բայց մեկը չի ասում, այդ 15 միլիոնը, որ տալիս եք այդ գործարանին, այդ գործարանը ինչ անելու, արտադրական հզորությունն են ավելացնելու, մոլիբդենի գինն է գցելու շուկայում, երբ որ շուկայում ասում են մոլիբդեն, մեզ պետք չի, այսինքն
կեղծված պատմությունը այսօր հյուսվում է նորից ներկայի մեջ սուտը եւ ճշմարտաբար չի ասվում որ Հայաստանին տված պարտքերը որ 5 տարի հետո պետք է փակես Հայաստանի ուժերից վերը այդ գումարը փակելը եւ Հայաստանը Աբու Հասանի մաշիկների հեքիաթի նման քեֆանողի քեֆը չի պակասի կարկա վիճակի մեջ է հայտնվելու հիմա մենք ընտրենք շարունակենք այդ ձևի ասիկան օրը գբացվի բարին հետը հացը վաստակենք էլի Աբու Հասանը ո՞նց էր անում մեր կոշկակարություն էր անում մեր զինվորություն էր անում մեր թուրն էր ծախում բայց քեֆը չէր պակասացնում հետեւաբար հայաստանի ժողովուրդը օլիգարխները միջին բիզնեսը փոքր բիզնեսը դպրոցականները որ հասել են ինչ որ աստիճանի պիտի մտածեն որ երկու ճանապարհ կա կամ այդ պարտքից հրաժարվում ես ինչ որ գրավ ես դրել դեմը տանում են ինչ են տանում չգիտեմ հող են առնում հանքերդ են առնում շենքերդ են առնում սարերդ ես գրավ դրել լեճերդ ես դրել չգիտենք էդի չես կարող պարտքը տալ ինչ պիտի անես մեկ-մեկ անհատական պիտի ծվրվեք Հայաստանից ուրիշ ճանապարհ չկա պետությունը պիտի ասի ես այդ պարտքը տվող չեմ չեմ կարող տալ եւ այդ ժամանակ ինչ կորոշի գլոբալիզացիայի թակավորությունը Հայաստանի նկատմամբ ինչ վճիր կհանի Եվրոպայի խորհրդարանը հոեն անգամ էլ չի ասի մարդու իրավունքների ազատություն քաղ բանդարկյալներին բաց թողեք ցույցերին ազատություն միտինգներին այդ չի ասի այն ժամանակ Այն ժամանակ մենք ուրիշ բան կասի եւ այդ ուրիշ բանին մենք պատրաստ ենք թե չէ։ Պարզապես հաղորդումը գնում է խորհրդակցական զրույցի ձևով։ Դուք լսում եք։ Ձեր մոտ կարծիքներ առաջանում։ Ես բորբոքում եմ ձեր կարծիքները երևույթների նկատմամբ, որ դուք կարողանաք մարզվել բարդ իրադարձությունների մեջ, որ այս երևույթը գալիս է կարողանաս ընկալել ես ինչ երևույթ է ամբողջ շրջապատը մանրամասը տեսնել զգալ եւ մի միտք տալ դրան այսպես կամ այնպես այս հաղորդումները դրա վրա են կանգնած Փաստորեն երիտ թուրքերի սիոնիստերի եւ մասոնների գաղտնի մի քիչ էլ հայտնի կապերը տեսեք ամբողջ հաղորդման ժամանակ այս վերնագիրը որը ես երեկ կարդացել եմ դրա վերաբերյալ փշրանքներ բերեցի բայց տեղը տեղին ասեցի սասայա սասայա սադզիաննանա ձիաննանա սասարքիս գապրելյան ֆաունդեյշնա սատերտերնա որի միրուկը պետք է քաշվի որ չասի հրազդանը հորդանանից փոքր գետա այդ բանը չանի թո ինքը իր մեջ մտածի եւ հետո Բուլղարիայից եկած Ցվետա Պասկալևան, որը որ բացել է ճառագայթ հաղորդումը Հայաստանում։ Դրա մասին ես հաջորդ հաղորդման ժամանակ կասեմ։ Հենց այդտեղից կսկսեմ։ Թե այդ աղջիկը ինչ է անում Հայաստանում։ Զանով ավարտենք այսօր հաղորդումը, ստեղծություն ձեզ։